Ադրբեջանի նախագահը Բերձորում սպառնացել էր Արցախահայությանը, պահանջել ենթարկվել իրենց օրենքներին, լուծարել խորհրդարանը եւ ինտեգրվել Ադրբեջանին, անգամ նշել էր, որ նախագահը եւ այլ պաշտոնյաները պետք է հանձնվեն եւ միայն այդ դեպքում նրանց նկատմամբ հնարավոր է համաներում իրականացվի։ Հիմա ԱՄՆ պետ դեպարտամենտից ողջունել են այս հայտարարությունը, կխնդրեմ մեկնաբանեք պետ դեպարտամենտի այս հայտարարությունը։ Իհարկե դատապարտելի են այդպիսի մակարդակում այդ ձևակերպումները, ասինքն եթե այդ ամբողջ հայտարարությունից ողջունում են այդ կետը, որի մասին դուք նշեցիք, ուղղակի սպառնալիք է հնչեցում Արցախի ժողովրդի եւ նրա իշխանության դեմ, իսկ Ամերիկայի պետ դեպարտամենտը դա ողջունում է, առնվազն դա չեմ կարող, դատապարտելի ենք համարում իրականում։ Մենք դրա մասով մեր դիրքորոշումը ներկայացրել ենք եւ ասել ենք, որ դա ժողովրդի կողմից ընտրված իշխանություններն են եւ մեր ինքնիշխանությունը որևէ սպառնալիք մեզ համար անընդունելի։ Բայց երբ որ դրա մասին արդեն խոսում է պետ դեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչը, դա չեմ կարող ուղղակի ասել, դա ինչ աստիճանի անգրագիտության մասին է խոսքը գնում, ինչ ամնիստիայի մասին կարող է խոսք գնալ, եթե մարդիկ ամնիստիան կարող են իրականացնել հանցագործների նկատմամբ, բայց եթե մարդիկ իրենց իրավունքների ու ազատության համար պայքարում են եւ դա պետ դեպարտամենտի համար դա ամնիստիայի ենթարկվում անձինք են, պաշտոնատար անձինք են, չեմ ես եւ եթե իրանք են համարվում միջնորդների խաղաղության պայմանագրի, որի մասին այդքան շատ բարձր խոսում են, տարածաշրջանում խաղաղություն եւ կայունության ապահովման մասին չեմ կարող ընդամենը չի տեղավորվում մարդու ուղի մեջ։ Այսինքն ստացվում է, որ ԱՄՆ-ի պետ դեպարտամենտը ընդունում է, որ Արցախում կան հանցագործներ։ Ըստ իրենց ներկայացրած տրամաբանության, այո, եւ իրենք ողջունում են, որ Ադրբեջանի նախագահը խոսում է ամնիստիայի, բայց չեն խոսում Ադրբեջանի նախագահի այն հայտարարությունների մասին, որոնք ուղղակի սպառնալիք են եւ Հայաստանի նկատմամբ եւ Արցախի նկատմամբ։ Չտեսնելուն են տալիս, ասինքն չեն խոսում են կարևոր կետերի, որի մասով պետք է հստակ հասցեատեր ունենա, այլ խոսում են, որ ագրեսիվ հրետորաբանություն, տվյալ դեպքում ագրեսիվ հրետորաբանության հասցեատեր հնչեցնողը հենց Ադրբեջանի նախագահն է։ Եվ իրեն անմիջապես չդատապարտելով, ուղղակի ողջունելով այդպիսի հանցավոր միտքը, չեմ կարում, չեմ ուղղակի չի տեղավորում տրամաբանության մեջ, ոչ մի տրամաբանության մեջ։ Պան Հարությունյան, իսկ չտեսնելու տալու նպատակը ո՞րն է։ Իհարկե նորից գալիս ենք այստեղ, բախվում ենք երկակի ստանդարտների հետ, նաբար օրերս պետ դեպարտամենտի էներգետիկայի գծով խորհրդական է, թե օգնական գտնվում էր Ադրբեջանում եւ այդտեղ որոշակի ամենայն հավանականությամբ որոշակի պայմանավորվածություն ունեն ձեռքբերված եւ նորից չգիտես ինչու այդպիսի հայտարարություններին հնչում։ Եթե իրականում Ամերիկայի Միացյալ Նահանգները, Բրյուսելը, Եվրամիությունը շահագրգռված են տարածաշրջանում խաղաղության եւ կայունության համար, այլ ոչ թե իրենց շահերն են հետապնդում, ապա այդ ձևով եւ այդ դրույթներով, այդ բանակցային գործընթացով միանշանակ տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն չի լինելու, լինելու է հակառակը, լարվածության ել ավելի ուժեղացում։